Մինսկի խմբի լուծարման որոշումը, հա, իրենք միանգամից հրապարակեցին։ Բայց ասել էր դա Նիկոլ Փաշինյանը, ասել էր լուծարվի Մինսկի խումբը, որ այսինքն կառուցապաշտպան Ինչու այդպես արեցին, հենց լուծարման հրամանը եղավ, նոր իրենք այսպես Դե Նիկոլ Փաշինյանն ասում էր մինչև տարեվերջ կհրապարակեմ, իհարկե տարեվերջը ինչա ոչ ոք չի գիտեր, սեպտեմբերի 1-ին, եթե չեմ սխալվում, թե Մինսկի խումբը հայտարարեց, որ դեկտեմբերի 1-ին դա կվերջացնեն։ Բայց ես այդ օրը մտա եւ բոլոր փաստաթղթերը հանված են։ Այսինքն հիմա ուզենաս բան անես, համեմատես, կզանգեք ինձ, ես ձեզ թղթերը ցույց կտամ։ Խաչատրյան, Սիվիկա շնորհակալություն։ Ռոզա ջան, լավ, այդ դեպքում համար։ հազար ներողություն։ Պարոն Խաչատրյան, Ոչ, չասեմ ձգողություն ես դնում։ հետ կապված մի դիտարկում թույլ տվեք։ Ալիևը, կրտսեր Ալիևը, երբ որ ստանձնեց նախագահի պաշտոնը, նման մի հայտարարություն Այո, իմ գիրքն է կարդացում։ Չեմ հարցրել կարդալ, պարզապես մամուլի արխիվը հաճախ եմ թերթում։ Դա իմ բաց թողնէ, ձեր գիրքը անպայման կգնեմ եւ կկարդամ։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի կողմից Հայաստանի դիրքորոշման սաստկացմանը, պարոն Խաչատրյան, ուզում եմ ասեք, սաստկացումը ինչպես էր դրսևորվում։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ Արցախը որպես բանակցային լիիրավ պետք է վերադառնա բանակցային սեղանի շուրջ։ Խնդրի կարգավորումը պետք է հավասարապես բավարարի բոլոր կողմերին, թե Ադրբեջանի, թե Լեռնային Ղարաբաղի, թե Հայաստանի։ Դրանք դիրքորոշումների սաստկացում է։ Դա այդ նույն պնդումները անում էին բոլոր իշխանությունները։ Եվ կար սկզբունքային համաձայնություն, որ երբ հիմնարար սկզբունքները համաձայնվեն, պայմանագրի տեքստի համաձայնեցմանը կմասնակցեն նաև Արցախի ներկայացուցիչները։ Դա չէր սաստկացումը։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Մենք ոչ մի թիզ չենք զիջելու։ Երրորդ հարավային ճանապարհի դեմոնստրատիվ շինարարական աշխատանքների իմիտացիան։ Այսինքն Քարվաճառով ճանապարհը կառուցվեց, այդքան շոու չի արվել, ինչքան երկու հատ կովշով էքսկավատորները Հադրութի մոտ ճանապարհ էին փորում։ Դա է սաստկացումը։ Բայց Ադրբեջանը իր ապակառուցողական դիրքորոշմամբ ողջ բանակցային գործընթացի ընթացքում պարզապես փայլել է։ Փայլել է։ Միջազգային հանրությունը որևէ խնդիր չի տեսել այդ ապակառուցողական վարքագծում, բայց Այո, որովհետև դա Հայաստանի պարագայում դա եղավ Որովհետև դա հակակշռվել էր Հայաստանի կառուցողական մոտեցումով։ Կարդացեք, ի դեպ, եթե ասում եք ճանաչեմ, կարդացեք Ռիչարդ Հոգլանդի հոդվածը, Մինսկի խումբը արդյոք անելիք ունի։ Ինքը շատ լավ դա ներկայացնում է։ Գնաց Ռոզան։ Եթե ի վնաս այս փաստաթղթերի հրապարակումը, փաստորեն այնտեղ խոսվում է Լեռնային Ղարաբաղի այսպես ինքնավարության եւ այլնի մասին, եթե նման բան է իրականում, ինչու է Նիկոլ Փաշինյանը հրապարակում ի վնաս իրեն այս փաստաթղթերը։ Ձեր կարծիքով ինչու է ինքը հենց հրապարակում։ Նիկոլ Փաշինյանի խոսքերը, ես Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակը չեմ, իրանք կարող եք հարցնել։ Հիմա ինքը այդ ամեն ինչը ընտրապագրել է, մեջը մտցրել է հայկական ժամանակից մի հատ հոդված, իրա պատգամավորներն ասում են, ահա, տեսեք, Մեղրին տալիս են, միգուցե հենց դրա համար էր արվում։ Բայց մնացած ինչի է արել, չգիտեմ, իրանից հարցրեք, հավատացնում եմ ձեզ։ Ես Նիկոլ Փաշինյանի հետ Կներեք, ես ավելացնեմ, որ Փաշինյանն ասում էր արդեն անիմաստ է բանավիճը, թող կարդան պատմեն, կարդան պատմեն։ Ի տարբերություն իրան, ոմանք շատ վաղուց, դա, այսինքն շատերը շատ վաղուց այդ ամեն ինչը կարդացին։ Այսինքն ինքը ինչ անում, Կազիմիրով գրքից տպում է, այսինքն մենք չգիտեինք Կազիմիրովի գրքի տեղը եւ չէինք կարդացել եւ չգիտեինք, կամ ՄԱԿ անվտանգության խորհրդի բանաձևերը չգիտեինք, հա։ Այո, ավելին ասեմ, կարող եմ տրամադրել ՄԱԿ-ի քննարկումների, բոլոր 4 բանաձևերի քննարկումների սղագրությունների եւ կից փաստաթղթեր, ինչ է նշանակում կարդան պատմեն։ Կրկնում եմ, ավելի շուտ են կարդացել եւ ավելի շատ բան գիտեն, քան թե Որևէ նոր բան չկար այս սրահում։ Չկար, բաց, այսինքն կար ընթացիկ գրագրություն 14 թվականից, որոնք դե գիտեք բանակցային գործընթաց է, թուղթ, թուղթ, բառի փոփոխություն, թուղթ, բառի փոփոխություն։ Դրանք գաղտնի փաստաթղթեր են, չէ, դրանց ես доступ չեմ ունեցել, չեմ տեսել, բայց բուն գաղափարը, վերջնական թղթերը, շատ բաներ տեսել եմ եւ շատ բաներ կազմակերպված արտահոսք է տեղի ունեցել։ Ակնհայտ է, չէ, որ կազմակերպված է եղել, դե որ հանրությունները տեղեկանան։ Այսինքն ՄԱԿ-ի, ներողություն խնդրեմ, հազար ներողություն, ԵԱԿ Մինսկի խմբի հետ համաձայնեցված գոնե դա է ընդհանուր կոնսենսուսը, Քի-Վեստից առաջ, օրինակ, գաղտնի արտահոսք է կազմակերպվել 97-98 թվականի կարգավորման առաջարկ։ Պարոն Խաչատրյան, հենց նոր Նիկոլ Փաշինյանն ասաց, որ եթե ընդդիմությունն ասում է հրապարակեք Քի-Վեստի փաստաթուղթը, նման փաստաթուղթ չկա։ Ինչ որ կա, այն հայկական ժամանակում հրապարակված։ Բա որ նման փաստաթուղթ չկա, ինքը ինչ էր ներկայացնում, ասում է, սենց բաներ պահանջեր ներկայացնում։ Չէ, կա տենց փաստաթուղթ։ Թուղթ ա, չէ, դրվել, ժողովուրդ, 2001 թվականին, 5 օր, Ֆլորիդայում, Երկու երկրների նախագահներ, արտգործնախարարներ, Քոլին Փաուելը ինչ են քննարկել։ Նախագահները գալիս հավաքվում են թուղթ քննարկվելու համար։ Այսինքն թուղթ է դրված եղել սեղանին։ Եվ ինքը դա կոչել է Key West-ի թուղթ։ Հիմա ինքը ցույց է տալիս 99 թվականի ինչ որ մի բան։ Անուն ինչ ուզում եք դրեք, բառակույտ, հոդված, պամֆլետ։ Այո, Օսկանյանը Մեդիամաքսում շարք ունի Key West-ի բանակցությունների Շուրջ թող հրապարակի։ Երեք լեզվով է ոչ թե միայն հայերեն, որովհետև Թող մեկով հրապարակի, մնացածը կօգնեմ կթարգմանենք։ Իսկ այս փաստաթղթ Բնօրինակ, այսինքն ինչ, տեքստ է, ինքը A4 ֆորմատ է։ Ինքը A4 ֆորմատի թուղթ է, ստորագրություն չկա, որովհետև չի եղել ստորագրություն։ Դե Հոչակյան, փաստաթուղթը ձեզ որտեղից Key West-ը, որը տեղ է գտել ձեր գրքում, օրիգինալը։ Իմ գրքում Key West-ի օրիգինալ կա։ Չէ, որ Լավ չեք կարդացել։ Չէ, կարդացել, ասացի։ Ես բազմաթիվ, ես ասի լավ գաղափար է։ Այսինքն հենց լինի կհրապարակեմ, բայց ես բազմաթիվ աղբյուրների հետ կարդացել, բազմաթիվ մարդկանց հետ եմ խոսել։ Եվ ես ձեզ նշեցի Թոմաս դե Վալ, Ֆիլիպ Ռեմլեր, Սաբինա Ֆրեյզեր Վկայություններ Key West-ի բանակցությունների մասին։ Եվ նաև այլ վկայություններ։ Այդպիսին ձեր ձեռքի տակ չի։ Ախր իմ անձնական սեփականության մասին հարցին ես ինչի պետք է ձեզ պատասխանեմ։ Իսկ արդեն հրապարակված փաստաթղթերը ձեզ մոտ ինչ առաջացրեցին, այսինքն որ բանակցությունները աղճատված են եղել, ինչ հասկացաք։ Ժողովուրդ, ես կրկնում եմ, ես ասում եմ, ինչ որ հրապարակել է, ես գիտեի, բացառությամբ այդ 14, 15, 16 թվականի նամակագրության, Սերժ Սարգսյանի նամակի, բայց տես մի նամակ ասում են իբրև թե եղել է նաև նորացված սկզբունքների ժամանակ, որի արդյունքում հետևանքով Մաթիու Բրայզան գնա դուրս է եկել այդ կառույցից։ Ես Փաշինյանն արդեն No, ոչ, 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 Մադրիդյան նորացված սկզբունքների վրա ի դեպ հղում կա Լակվիլայի եռակողմ հայտարարության մեջ։ Մի քիչ ավելի պրոադրբեջանական էր հայկական կողմի դիվանագիտության, դիվանագիտական ջանքերի շնորհիվ Բրայզան գնաց տուն, մյուս երկուսը նույնպես մի քիչ ավելի ուշ դուրս եկան Մինսկի խմբից, եւ մենք ունեցանք Կազանը, որը բավականին հանրանպաստ փաստաթուղթ է, Ադրբեջանը դա սաբոտաժի ենթարկեց։ Ինքը էլի ոնց որ Key West-ում վերջի պահին հրաժարվեց ստորագրել։ Հիմա այդ հարցը որ տալիս ասում է սեղանին թուղթ չի եղել, բա Ադրբեջանը վերջի պահին ի՞նչն հրաժարվեց ստորագրել։ Ակնհայտ է, որ եղել է թուղթ, եւ այդ թուղթը թող դնեն սեղանին։ Ասում է, եթե նախկինները ասում էին, որ ամեն ինչ լավ էր իրենց օրոք եւ այլն, ինչու իրենք չկայացրեցին հայամետ որոշում Արցախի հետ կապված, հենց նոր ասեց, ես բովանդակությունն եմ մեջ բերում։ Գրամիկան մի խոսք ուներ, ասում էր, ավելի լավ է 100 տարի բանակցես, քան մի օր պատերազմես։ Այս աղետը եկավ Նիկոլ Փաշինյանի կառավարության օրոք։ Պարոն Խաչատրյան, ձեր թույլտվությամբ։ Բանակցային քրոնոլոգիան, որ աչքի առաջ անցկացնենք, տեսնենք, որ ինչպես քիչ առաջ նշեցի, ապակառուցողական դիրքերից մշտապես Ադրբեջանն է հանդես եղել, տորպեդահարել են բանակցային գործընթացը, Կազան, հետո տեղի ունեցավ 14 թվականի ուղղաթիռի խոցումը եւ այլն։ Հետո տեղի ունեցավ 2016-ի ապրիլյանը, Սերժ Սարգսյանի նամակը հաջորդեց, հետո Սանկտ Պետերբուրգ, Վիեննա, պայմանավորվածություններ, հետո Ժնևում հրաժարվեց եւ այլն։ Ինչ երաշխիք, պարոն Խաչատրյան, որ 2019-ին սեղանին դրված փաստաթուղթը Ադրբեջանը նույնպես չէր տորպեդահարելու, այսինքն մաքսիմալիստական նկատառումներով շարունակելու էր բանակցությունները, ստանալ 5+2, այդ թվում Ղարաբաղ։ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի նոյեմբերին մամուլի ներկայացուցիչների համար ներկայացուցիչների հետ հանդիպում է ունեցել Մելիք Ադամյան երկու ասցեն։ Նա ես ինտերնետում եմ կարդացել ձայնագրությունը։ Եվ ինքը ասում է, որ Պուտինը ասել է, որ դու դագավառասպասողներ ես, պայմանագրաունակ ես կամ պայմանավորվածություն գալիք ունակ ես։ Ենթադրում եմ, որ եթե դու գաս պայմանավորվածության, Ադրբեջանին ինչ որ մի ձևով կհամոզեն։ Դրանից բացի չմոռանանք, որ կար Ադրբեջանի պնդումները, որ փակ դռների հետևում իսկ պարտադրում են ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Բայց դա երբեք տեղի չի ունենա, շարունակությունն էլ ասեք, պարոն Խաչատրյան։ Ես չեմ համաձայնվի, բայց պարտադրանքը կա։ Եվ ինքը ուրիշ բան էլ է ասել ի դեպ։ Դրանից հետո եղել է այդ 5 միլիարդի պատմությունը, լավ, որ ոչ թե Ղարաբաղի համար, այլ շրջակա տարածքների համար։ Այսինքն, այս դեպքում, եթե դու համաձայնվում ես, դիմացինը չի համաձայնում, միջնորդների ամբողջ ջանքերը գնում է դիմացինի համոզելու եւ դիմացինին զսպելու վրա։ Եվ դու ինքդ ես ապակառուցողական դիրքորոշում ցուցաբերում, ինչ պետք է անեն միջնորդները։ Իրանց ինչ ամենաշատն էր, պետք է ամեն ինչ։ Երկու կողմերի քաղաքական շահը արդյոք չի խանգարում ճշմարտությունը բացահայտելուն վերջնական։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը բացահայտելու խնդիր չունի։ Փաստաթղթերը Նիկոլ Փաշինյանի մոտ են։ Ինքն է այսօրվա վարչապետը, ինքը ունի այդ բոլոր թղթերը։ Ես ենթադրում եմ, որ Մինսկի խումբը այլևս լուծարվել է, այսինքն բոլոր գաղտնի թղթերը այլևս գաղտնազերծված փաստաթղթի կարգավիճակ ունեն, այնպես որ Աստված մեծ։ Շնորհակալ։